դեռևս պատերազմի հետևանքով տեղահանված արցախցիների թիվը, ովքեր ապաստարան են գտել Հայաստանի Հանրապետությունում, կազմում է 5252 ընտանիք, շուրջ 20372 բնակչություն եղել են, մոտ 2200 շահառու դիմել է փետրվար ամսին։ Վերջի փուլում է մեր, այսպես ասած, աջակցության 20 և 40,000-ականները, որը պետրվում է հունվար և փետրվար ամիսների համար, 40,000-ը դա առաջի և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներին ու անչափահասներին է տրվում, մնացած բոլոր շահառուներին տրվում է 20,000-ական դրամ։